Գյումրու Գարեգին Նժդեհի հրապարակի հարևանությամբ երկաթգծային կամուրջի մոտ երիտասարդ նկարիչ Կարլեն Վարդերեսյանը արվեստի միջոցով է մասնակցում նոր ժամանակների հերոսամարտին։ Գնալ եմ հետ աշկերվ իմ ինչ կկատարվի ու կուզեմ ինչ-որ բանով ցույց տամ, դուխ տամ, կամ ինչ-որ կռնամ իմ ուժերի մեջ։ Անցումը երկու պատին պատերազմական դրվագներ են, ցախ պատին մեր զինվորի երեք հավաքական կերպարը, իսկ աջին հաղթանակն է։ Պատկերել եմ այնտեղ հաղթանակի տեսարան, զինվորները դրոշակակիրը հենց սկզբում կտնե իր դրոշը, Արցախի ու Հայաստանի դրոշն է, բոլոր ջոկատներն են իր կողքին տարբեր մասնագիտությամբ, ստեղ էլ հերոսներն են պատկերված, որ դժվարին պահ է, բայց իրանք իրեք հոգով կպահեն այդ դժվար տեղը։ Այս լեզուն իհարկե թշնամուն հասկանալի չէ, ինչպես օրինակ ավերված Ղազանչեցոնց վանքի պատերի ներսում հնչող կռունկը կամ գերեվարված ադրբեջանցու վիրահատությունը, բայց սա քաղաքակրթության եւ մեր ազգային տեսակի թելադրանքն է։ Շարլ Ազնավուրը ինքը իր օրինակով արվեստով հազարադիսկանդեր էր, էլի իր մե ձենը որ կբարձրացնե, դիք ամենաուժեղ զենքն է, արվեստը ծեմ վայրակ ցեղերին հասկանալի չէ։ Կարլեն Վարդերեսյանի հայրը Արցախյան պատերազմի մասնակից է, առողջական խնդիրների պատճառով այսօր կամավորագրվել չի կարող, իսկ երիտասարդ նկարչի համար մինչև սանուցումը հրամատն առայժմ այստեղ է։ Ճիշտ ասած սպասեի, որ մեզի կանչեն, բայց հլոր խաբար չկա, բայց ոչ կանչեն է, դիա պատրաստ ենք, կակրա զենորն է պացինկա եմ առ։ Պատերազմի եւ խաղաղության պատերն արդեն պատրաստ են, մնում է լաքել ու վերջ, սա քաղաքակրթության, մշակույթի ու ազգի պատերազմն է, ոչ որ ցեղերի գիշատչային բնազների դեմ, ասում է նկարիչը, համոզված է հաղթելու ենք, միաժամանակ պաշտպանելով քաղաքակրթության դարպասները խավարի ներխուժումից։ Քրիստինա Մկրչյան, Մարտին Գևորքյան, Լուրեշ։